Ժամանակին ինքս եղել եմ երկար տարիների ընդդիմադիր պայքարի առաջամարտիկ եւ շատ հպանցիկ ուզում եմ անդրադառնալ այն փաստին, որ այդ տարիների մի հատվածը անցել են երկրի ներկայիս վարչապետի հետ զուգահեռ եւ ամենավատ երազում անգամ չէի կարող պատկերացնել, որ մեր սերնդի ընդդիմադիր պայքարի արդյունքում տարիներ անց կարող է իշխանության գալ հոգեպես անհավասարակշիռ այս անհատը, ում կառավարման արդյունքը այսպիսի ողբերգական է մեզ համար։ Մենք ինչ իրավիճակ ունենք։ Գեղարքունիքի մարզում, երբ որ Սյունիքի հատվածում, երբ որ ադրբեջանցիները մտան Հայաստանի տարածք եւ մինչ օրս դուրս չեն գալիս, օրեր շարունակ այդ անհատի ձայնը դուրս չէր գալիս։ Անվտանգության խորհրդի նիստում ձայնը դողում էր, վախեցած, չկողմնորոշված մարդ։ Սակայն արի ուտես, որ շարունակեցին ադրբեջանցիները մնալ մեր տարածքում եւ ով հրաշք Բաքվից եկավ թույլտվություն, որ մինչև հունիսի 30-ը սահմանների եւ դեմարկացիայի եւ լիմիտացիայի բանակցություններ չեն լինելու եւ օծը բնից դուրս եկավ։ Եվ ամեն օր գրեթե մարզային այցելությունների քարոզչության ժամանակ հայհոյանք, ավել պակաս խոսել։ Նու մի խայտարակ պատկեր։ Ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել։ Այսօրվա մեր երկրի ղեկավարը, որքան էլ այսպես կատուճղի հայաստանյան տարբեր հարթակներից գնում եւ Ալիևի առաջ դառնում է կուրկուրի ձակ։ Հիմա մենք թույլ ենք տա, որ այդ մարդը շարունակի ղեկավարել մեր երկիրը։ Մենք թույլ ենք տալու նման բան հունիսի 20-ին։ Եվ ես ուզում եմ դիմել հատկապես բոլոր այն մարդկանց, ովքեր, չգիտեմ, վարդի թերթիկներ են ցողում, հա, նրա գլխավերևում։ Ուզում եք վարդի թերթիկներ ցողեք, ուզում եք լավաշ փռեք ուսերին, ուզում եք պոպոքում մեղր տվեք։ Մեկը այդ մարդը գնում է եւ Ալիևի առաջ նվաստացած գլուխը կախ նստում է։ Մեկը այդ մարդը հայտարարում է, որ ինքը գալով դառնալով երկրի ղեկավար չի հետաքրքրվել, օրինակի համար մեր զորքը զրահաբաճկոններ ունեն թե չէ, բայց ելակի հարց է լուծել, հա։ Հիմա այս մեր երկրի ղեկավարում է մի մարդ, ում օրոք արտգործնախարարության համակարգում ոչ մեկը չի ուզում նախարար աշխատի։ Ժոր դա խայտարակություն է։ Արտգործնախարարության բոլոր կարիերային դիվանագետները ձգտում են մի օր դառնալ նախարար։ Այսօր ոչ մեկը չի ուզում նրա ենթակայությամբ նախարար աշխատի։ Պետական համակարգը ամբողջովին պարալիզացված է։ Մենք չունենք որևէ դիմադրողականության կենտրոն։ Եվ ամենակարևորը, սակայն նրա անձի վրա շատ չկենտրոնանալով նա մի ամոթի, մի խայտարակության էջ է, որը մենք ամսի 20-ին ամբողջովին փակելու ենք։ Ես ինչպես նշեցի, տարիներ եղել եմ ընդդիմադիր պայքարի մեջ, բառացիորեն վերջերս բախտ է վիճակվել անձամբ ծանոթանալ եւ առնչվել Հանրապետության երկրորդ նախագահ պարոն Ռոբերտ Քոչարյանի հետ եւ բոլոր նրանց, ովքեր ամիջականորեն չեն ճանաչում, ուզում եմ ասել, որ մի առաջնորդի համար բացառիկ հատկություն, որը հատուկ է պարոն Քոչարյանին, զրուցակցին միջև վերջ խորությամբ ունկնդրելու եւ միտքը ընկալելու։ Այդ առումով մեր ճգնաժամային կառավարման վիճակում հայտնված երկիրը ունի նման խոհեմ եւ իմաստուն առաջնորդի կարիք, սակայն մի շատ կարեւոր բանի վրա եմ նաեւ ուզում անդրադառնալ։ 2018 թվականին իշխանությունը փոխվեց, փողոց դուրս եկավ ժողովրդի կամքով եւ ստեղծվեց կարծես թե նախադեպ, որ ընդդիմադիր ուժը եկավ իշխանության եւ պետք է շատ ավելի լավ արդյունքներ ցույց տար, քան այդ պահի գործող իշխանությունը։ Սակայն վարկաբեկվեց, խայտարակվեց այդ ամեն ինչը։ Պարոն նախագահ, ի թիվս տնտեսական եւ անվտանգային մարտահրավերների ձեր առջև կանգնած է եւս մեկ պատասխանատու առաքելություն Հայաստանում ստեղծել նախադեպ, որ ընտրությունների միջոցով ընդդիմությունը գալիս դառնում է իշխանություն եւ ցույց է տալիս շատ ավելի այս պարագայում անհամեմատելի բարձր արդյունքներ, քան նախորդ իշխանությունները եւ ես լիահույս եմ
եւ ձեր ժպտուն դեմքերը տեսնելով հույսս վերածվում է վստահության, որ մենք հունիսի 21-ին ունենալու ենք նոր Հայաստան։ Եվ հարգելի հայրենակիցներ, եւ մի խոսքս ամփոփեմ պարոն Քոչարյանի հետ մեր խոսակցության մի այսպիսի դրվագով, ի թիվս անվտանգության, կառավարման ճգնաժամերի, մենք այստեղ սոսկ անվտանգության խնդիր չենք լուծում։ Մեր երկրի զարգացման հեռանկարները ամենակարևորը, մեր կուսակցության ծրագրային դրույթներից բխող գիտություն եւ բիզնես։ Ցանկացած լավ նպատակ, ցանկացած պետական ծրագիր սնվում է պետության գանձարանից, իսկ գանձարանը համալրվում է հարկերով, հատկապես մարզերում, հատկապես սահմանապահ մարզերում։ Մենք բիզնեսը խթանելու առաքելություն ունենք եւ Հայաստան դաշինքը ամբողջովին հանձնառու է ուշադրություն դարձնել գիտությանը եւ բիզնեսին։ Հարգելի հայրենակիցներ, ամենակարևորը, որքան էլ որ մենք ունենք այս պահին դժվարություններ, որքան էլ մենք հոգեպես կոտրված ենք եւ ցավ ենք ապրում, մենք չունենք այլ տարբերակ, քան կռելու, նոր հաղթանակներ ունենալու հզոր եւ ուժեղ Հայաստան։ Հաղթանակ բոլորիս։